Պարոն Փաշյան, բարև։ Ստե ես։ Մեր անկոտրելի Նիկոլ Փաշինյան, մեր հզոր, մեր հզոր, նորը հզոր է, չէ՞ վաղը։ Լսիլը, էս երկու հատ հարց ա կուզեմ քեզի տամ էլի Գեղարքունիքի մարզի բարբառով։ Մեծն Պաբլիտո Փաշինյան։ Ես գիտեմ, որ դու պադոշ սատկում ես, պադոշ, գոմշի կաշին քաշել ես վրեդ, Մսրամելիքը եթե 40 հատ գոմշի կաշի էր քաշե, դու պադոշի կաշի ես քաշե քո դեմքին։ Այսինքն, իմ ալ ասեմ, քո դեմքի կաշին ու իմ ոռի կաշին իրարից չի տարբերվում։ Այտենց հաստ է, էլի։ Իմը չի ասենք, իմը կարող է նուրբ էլ լինի, ինչ ասեմ, հեսա կասեն ինքը իրան ա գովը։ Ոնց որ դու դառել ես ազգային ժողովի լուլու, այտենց ասեմ։ Լավ, դրա համար չեմ մտել քեզ կոմպլիմենտներ շռայլեմ։ Երկու հատ հարց ա կուզեմ տամ էլի, քանի վեր ընկած եմ, էտա քամի, անձրև, բան տենց բաներ։ Մեծն Պաբլիտո Փաշինյան, արի մի հատ մտովի տեղափոխվենք այն ժամանակ, երբ որ դու ընդդիմադիր պատգամավոր էիր։ Երբ որ Շմայսը, Առաքել Մովսիսյանը քեզ ազգային ժողովում ասում էր «դիշովկա», դու ֆրմ ասում էիր «դիշովկեն դու ես»։ Այդ վաղտ էլի տեղափոխվենք։ Ուզում եմ քեզի հարց տամ։ Եթե ասենք դու Իմ քայլը դաշինքի հետ գնայիր ինչ-որ միտինգ անցկացնելու, միջոցառում, հասարակ միջոցառում, ու Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի էտա ոստիկաննի կարմիր բերետ, ձյունանուշիկներ, խոսքի օրինակ գային քեզի ինչ ասեին։ Ասեին, պարոն Փաշինյան, չի կարելի այստեղ միտինգ անցկացնել։ Ինչ կանեիր դու։ Հուշեմ, թե կասես, պարոն Փաշինյան, ասեմ, հուշեմ։ Դու քո հետնամասը, այն որ հա քորում ես, սենց ճանկռում ես, էլի, կովշիկով։ Կովշիկ ես սարքում ձեռդ ազգային ժողովի ամբիոնի մոտ, էտա կմտցնես, կխանես, կմտցնես, հովարային անջատումներ ա կենես։ Կթռնեիր ոստիկանների դեմքին, ճի՞շտ ա, որպես լրբազավր։ Ոչ սխալ չեմ ասում, չէ, չէ։ Բայց ինչ տեղի կունենար, եթե այդ ձեր այդ միջոցառումը, կապիտուլյանտների հավաքը մեկնաբաներ ինչ-որ մի լրատվական ու ոստիկանը համարձակվեր, այն վաղտ էլ մի բարի քյալլա չէին ոստիկանները, ձեռք բարձրացներ այն լրագրողի վրա, որը լուսաբանում է մեծն Պաբլիտո Փաշինյանի գործունեությունը։ Այդ վաղ դու ինչ կանեիր։ Տարբերակ համար առաջին, հեռախոս կվերցնեիր, կզանգեիր ոստիկանություն, կասեիր՝ «Ալո, բարև ձեզ, էսի գաղութի բոզ Նիկոլն ա, մեծն պատգամավոր Նիկոլն ա, մի հատ կարգի հրավիրեք ձեր աշխատակցին»։ Տարբերակ համար երկուս, կհանվեիր, կլարեիր ոստիկանի հետևից, չէ, պարոն Փաշինյան, աբրի ինքն լակրովինի դագաղը տնեմ քեզ։ Տարբերակ համար 3, կփախնեիր այդից, ոնց որ մարտի 1-ի մուտիտը գցիր ու փախար։ Հիմի կուզեմ քեզ հարց տամ, կսես դեմոկրատիկ երկրում ենք ապրում։ Ոստիկանը հանրային կարգապաշտպան ա, չէ՞, օրինակներ եմ բերում։ Բժիշկը մարդկանց ա բուժում, կամ Արսեն Թորոսյան բոզի տղու պես ուղարկում ա այն աշխարհ, կորոնան հիշի։ Չգիտեմ, էլ ինչ ասեմ, հաշվապահը բուղգալտերիայի գործերով ա քրքրում, այդ ագնոսները սենց դնում ա քթին, ասում ա՝ «Էս փողեն ինձի, էս փողեն շեֆին, էս փողեն ինձի, էս փողեն շեֆին»։ Կիսում ա։ Շինարարը էդեմ ասֆալտ ա փռում, էտա կաֆելակ զանապատերին, չգիտեմ, էտա գիպսագարտոն ա կհավաքը քո նման գիպսագարտոն, էլի, դու գիպսագարտոն ես լրի։ Բայց ընդ մի տառ պտի փոխվի։ Դու կռնաս մի հատ կանչես այդ ոստիկանապետին, ասես՝ «Լսիլ է, ես համայն աշխարհին հայտարարել եմ, որ մենք դեմոկրատիկ երկիր ենք։ Լրագրողը ծավալում ա լրագրողական գործունեություն։ Ինչի՞ ես հարվածում լրագրողին։ Քո աշխատողն ինչի՞ է հարվածում, քո ոստիկանը։ Եթե психически неуравновешенный ա, մի հատ տարեք ստուգման»։ Ավելի, ասեմ ավելին, մի հատ ուրիշ տարբերակ էլի։ Այդ ոստիկանի հետ պուպուլ-պուպուլ ընկերություն արա, ձեռըմբռնա, իրար հետ գնացեք հոգեբուժարան։ Մեկ ա դու էլ ստուգման կարիք ունես։ Այդ որտե՞ղ ես տեսել լրագրողը մոտենա, հարց տա, կարմիր բերեթավոր ասի, խփի ու կասի գնաց ստից։ Ոստիկանապետին էլ տեղի այդ կարգավորումներն անող ներկա այդ մեծն ոստիկանին։ Ասում են, պարոն Այվազյան, դուք տեսաք, ասում է, չէ, ես տեսողության խնդիր ունեմ։ Հենց որ քորցառեսկի։ Տեսանյութը ղրկեք, ասում է, մենք ծառայողական քննություն կանենք։ Ինքը չի տեսել։ Հրաշք ջանի հաղորդումը հիշ, ասում է, ինքը չէր կարում։ Ինքը տղամարդ չէր, Հրաշք ջան։ Լսիլ է, ստից Վայլբրիսով որ աշքի կապլիներ ուղարկեմ, կարող է բաժնես ոստիկանական զորքերին։ Լավ չեն տենը մեր ոստիկանները։ Էդի վնաս ա քեզ, պարոն Փաշինյան։ Կարող է մի օր բռնեն, իմանան դու կապիտուլյանտ ես, սեռդ փոխեն։ Ասեն չենք տեսել, որ մեր մեծն անկոտրելի վարչապետ Նիկոլ Փաշինյանն էր։ Էդի մեկ, ընցանք առաջ։ Երկրի ղեկավարն ով ա, որ ոստիկանն էլ իրան ադեկվատ պայի։ Կանի սիգարետ թալեմ, էտա մոխրամանի մեջ։ Հետո ես քեզ կուզեմ ենեմ մի հատ մեծն գործնական առաջարկ։ Գործնական։ Լսի, էտա Իսրայելն ու Իրանն իրար դոմփում են, չէ՞։ Դու որպես մեծն խաղաղասեր Նոյի կաչաղակ, Նոյի կաչաղակ, չէ, Նոյի կաչաղակ չէ, Նոյը լավ մարդ էր։ Ալիևի թաշկինակ, այտենց ասեմ։ Արի ստե, ստե, մեր մոտ։ Պարոն Փաշինյան, ստե ես։ Ահա։ Արի ստե, հլնա ինչ եմ ճարայքում, նայ, նայ, նայ։ Նայ, նայ, պարոն Փաշինյան, նայա, նայա։ Ֆռում ա, պարոն Փաշինյան, նայա, լա։ Կարուսել, կարուսել, լա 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 լա։ Արի նստի վրա, պարոն Փաշինյան։ Արի նստի էս, նայ մոտո ա այնի, պարոն Փաշինյան։ Նստի սրա վրա։ Ու այն Փամադոր Փաչոմի կեպկեն դիր, ասա, Իրանն ու Իսրայելը չունեն կադաստրի վկայական։ Եթե ծախու հող ունեք, ես կարամ ձեզի օգնեմ։ Այն չես պարապ վերենգետ ունե, պարոն Փաշինյան։ Պռահայակեթաս, այդ սամոլյոտն սարքել ես Yandex տաքսի։ Ուր ասես քշես։ Այդ շոֆերներ գիտես հիմա լա քեզ քրֆեն։ Լայ ֆռում ա լա, կարուսել, նայ տոշտի հիմա լա։ Պարոն Փաշինյան, էսի լավն ա, էսի լավն ա։ Նայ, արի նստի քշվենք էլի իրար հետ։ Հա։ Ահա, էսի մեկ կարուսել։ Էլի ինձ ցույց տամ քեզ։ Ստե մի հատ էլ ուրիշ, էդա, բան կա էլի, էդա անտերություն դրած։ Ստե տառացուցակներն ա։ Հիմա լաս, տառեր, նայա, տառեր։ Էսի քո Վլադիմիր Վլադիմիրիչի երկրի տառերն ա։ Պարոն Փաշինյան, նայա, Б, это, твёрдый И, էս ինչ ա, мягкий знак, Р։ Արի տառեր սովորենք իրար հետ, պարոն Փաշինյան։ Չի գաս։ Արի սովորենք, էլի տառերը, որ չասես, спасибо за восстановление войны, прикладываюсь к вам, Владимир Владимирович։ Պարոն Փաշինյան, ստե ես։ Լավ, դու fake էջով հետո կնայես։ Լսի, спецзаказ Վալբրիսով, որ թուրքական տառեր ստե տեղադրեմ, սենց։ Կարող ա գենետիկատ քաշի գաս, մեռի մարևուտ, խա։ Ջիգարովս, սերս, գանձս, պարոն Փաշինյան, չմեռնես, էլի, ես քանի դու կաս, ես պի խաչամ Facebook-ում։ Այնքան խաչամ, շների հացն կդրեմ։ Հələ նայ, ֆռում ա, պարոն Փաշինյան, մինչև մի, ո՞րն ա լավ, հələ վիբրատ արա։ Գալի նստե, չէ, որ նստեմ, ընձիկ դու գանեն։ Լսի լե, պարոն Փաշինյան, որ ասեմ, ես մեր պարոն Փաշինյանի ադնակլասնիկի ադմինն եմ։ Կարող անց ինչ դու գանեն։ Ոռս քորելով նստեմ քշեմ, էլի, հա։ Կարուսել, կարուսել, լա լա լա, լա լա լա, լա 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 լա։ Ինչ երգ մի ասեմ ադրբեջաներենով, դու նստես ստե։ Չկրնաս։ Արի, արի մեռի մարևուտ, արի գաղութ։ Աման, հələ նա ինչ սիրուն կարուսել ա։ Պարոն Փաշինյան, այդտեղ չէ թաց։ Գանի, հələ էս էլ ցույց տամ։ Լսի լե, փոքր վատ հիշաս, որ ղազու բադակ դոմփեիր։ Էտա ձեր հարևանների բադերը սաղ քեզնից հղիացել էին։ Ձույակած էին աննորմալ, կապիտուլյանտիկ պետա, բանով, էլի, տձև մարմնով։ Հələ նայ, բիբիբ ավտո եմ ծարել քո համար, բիբիբ, նայա, նայ, նայ լե։ Պարոն Փաշինյան, նստում ես ստե, էս հիմա լա կաչացա կեղի, ջարդ ա, բայց թե գիտես, քանուն գիտեմ կարուսելներ ջարդ են, պարոն Փաշինյան։ Բիբիբ ավտո կուզես։ Խա, էսի պրուժինով ա, ըհը։ Սենց էդ մես է, պարոն Փաշինյան, էսի պրուժիններից էն ան, տենաս, երևամ ա։ Մի երեք հատ ղրկեմ, ճիճվի խմար լավ ա։ Էս պրուժիններ, խակուցիկով ոռին, էտա հետևի մաս, էլի։ Սենց թռվռալով գնա, սենց, ազգային ժողովում։ Մի քայլի ոտերդ, մի գեջ ծանրաբեռնի, մեռի մորևուտ։ Խա, մի ծանրաբեռնի քեզ, էտա ճիճուն խույվորիկ փախնի քու մոտից։ Ֆռում ա կարուսել, ես մեռիմ էսօր արևուն, էս ավտոն շատ լավն ա։ Պարոն Փաշինյան, էս այդ անտուն ատվորկա վեկալ եմ, ատվորկա։ Էդ ատ որ ասում եմ, ճիճվի մոմենտը չի։ Ատվորկա։ Հարթաշ, չէ, հարթաշուրթը պլասկոգուբցին էր։ Անգրագետ տերը թաղեմ։ Վաղու ատվորկան ոնց էր հայերեն։ Այ մարդ, ատվորկա էլի, հետա որ շուրուբակ քանդեն։ Որ մեկն քանդեն բերեմ, ղրկեմ Վալբրիսով քեզ, հələ նայա։ Կուզես, էդա բիբիբներեն քանդեմ, բիբիբ, նայ, ալը, բիբիբ, բիբ, այդ մոմենտն ա, չէ՞, պարոն Փաշինյան։ Քշա էլի այդ ազգային ժողովի ամբիոնում քշա սենց։ Պրուժիները խակուցիկով ոռին ես, ասես թռնելով։ Էն մարսուպիլամի կապիկի պես։ Մարսուպիլամին կապիկ էր, թե կատու էր։ Կատու էր։ Այդ մարսուպիլամի պես էդ ասես թռվռալով գնա ազգային ժողով, չեղի։ Լավ, в общем, ես այդ համ ատվյորքեն բերեմ շուրուբ ատվյորի հետ։ Ատվյոր ուրիշ բան է, էլի։ Որ այդ կոշով ոռը քորելու մոմենտ էլ չի։ Դու ինձի WhatsApp-ով, Viber-ով գրա։ WhatsApp-ն լսում եմ։ Viber-ով գրա, որոնք քանդեմ։ Մի հատ էլ ցույց տամ, ահա։ Պարոն Փաշինյան, ես էլ ցույց տամ, էլի, բայց հազար ներողություն իմ լկտիության համար, դե գիտես, ես կուլտուրական եմ։ Պարոն Փաշինյան, հələ նայա, հələ չես մեռե դու, բայց արդեն երկու հատ տեղ են բռուն արել քո համար, բիբիբների կողը, նայա, լե, ահա, նայա, էս ռազմեն էլ լավ ա, քեզ որ կայնաց թաղենք, պարոն Փաշինյան, հարմար ա տենց, կայնաց, ձեռդ ոնց, Լենինի պես են, Հիտլերի պես սենց թաղենք քեզի, չէ, կարող այդքան չկրնանք փորենք, էլի, ստե ներքևն ջուրն շուտ ա հելնում վերև, ջոգես, էդի պետական գաղտնիք բացեմ քեզ, էս ագնոց թե թալև ընկավ։ Բանը, կուզես էդա ձեռդ ոռիդ մեջ էդա զմրսենք այտենց, գաջ լցենք, ալիբաստեր, այտենց քարանաս մնա, սենց թաղենք, հողի տակ թաղենք, թե հողի վրեն, բիբիբներին կողը։ Մեծն կապիտուլյանտ, անկոտրելի մեր պարոն Փաշինյանը։ Մենք ենք տերը մեր արա, թոքերս ғռղռաց։ Էնքան եմ խփե, դոշերս կապտե, պարոն Փաշինյան։ Ես քո նման էտա յոթ համարի կրծքեր չունեմ, որ ոնց խփեմ, էտա մսերս է թագա։ Իմն օսկորա, սուպավոյ նաբոր։ Մենք ենք տերը մեր երկրի, գացի ատվորկի հետևից։ Կապի մեջ, одноклассникով։ Էս հիմա էր կանջտվեր։ Վաղո տերը թաղեմ, արի ես քո կիտայսկի հեռախոս անջտա։